Նախոր էին Գյումրիում 70-ամյա կին է մահացել նախնական տվյալներով ցրտահարությունից։ Կնոջը շտապօգնության մեքենայով տեղափոխել են Հիվանդանոց։ Նա ըստ բժշկի եղել է հոգեվարքի մեջ, սառած վերջույթներով։ Շուշիկ Գյոդակյանի կյանքը փրկել չի հաջողվել։ Գյումրու քաղաքապետարանը նրան հուղարկավորել է Շիրակ գերեզմանոցի անօթևան և խնամքից դուրս մնացած հանգուցյալների համար նախատեսված վայրում։ Զնվել է վնասվածքաբանի և ռեանիմատոլոգի կողմից, ցույց է տրվել առաջի բուժօգնություն, հիվանդի վիճակը եղել է ծայրաշճան ծանր, ասեցի ակոնալ վիճակում, և չնայած բուժական և վերակենդանացման միջոցառումների 15-30 ֆիքսվել է կենսաբանական մահ։ Մահվան պատճառն ըստ Գյումրի բժշկական կենտրոնի փոխտնօրենի կարող է լինել ցրտահարությունը, ինչպես նաև օրգանիզմի գերսառեցումը։ Շուշիկ Գյոդակյանի վճարովի հիմունքներով խնամակալը հավանական է համարում, որ ծեր կինը կարող է հենց ցրտից մահացած լինել, որովհետև տունը, որտեղ ապրում էր, տաքացում էր հազվադեպ և դժվարությամբ էր հայթայթվում վառելիքը։ Ցուրտ էր, ես բժիշկը վառեցի, մեկ հիշտակություն ընդդեմ եկավ, բայց այդ իրա հենց ընկած տեղը շատ պաղ էր։ Հավոր պաղ էր, ոչ թե ցուր, դա հավոր պաղ։ Դուրսը կանգնած, այդտեղ կանգնած նույն բանն էր։ 70-ամյա կինը մենակ չի ապրել։ Երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող ամուսինը հավաքած վառելիքով 1-1 տաքացրել է տունը։ Սայլակով աղփավաքող ու այդ միջոցներով որ վահացը վաստակող տղամարդն այսօր էլ ապրում է այն ծայրահեղ պայմաններում, որտեղ ապրելու հետևանքով նախնական տվյալներով վրա հասավ կնոջ մահը։ Պաշտոն քիչը տանեմ, հանեմ, ոքենեմ, մանդան մոնդրելի։ Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանը նշում է, վերջին տվյալներով այն հասցեից, որտեղ փաստացի գրանցված է կինը, երբևէ իրենց չեն դիմել վառելիք կամ այլ աջակցություն ստանալու համար։ Մոտավորապես իմացա, որ ստաղում են բնակվում, և այդ հասցեից մեզ չեն դիմել, որ հասցեն, որ իր անձնագրային հաշվառումն է, և ոչ միայն չեն դիմել, նաև էլեկտրաէներգիայի սպառող չի գրանցված, նաև մեկ ուրիշ մարդու անունով է գրված, նաև այլ վայրում, որտեղ հաստատի բնակվել է, այդ հաստեից կամ խնամակալը կամ հարևանները մեզ դիմել են և տարել են վառելաբայտ։ 70-ամյա կնոջ մահից հետո էլ այս դարպասներից ներս շարունակվում է ցուրտ ու ծայրահեղ ծանր կյանքը։ Տիգրան Միգուրղինյան, Խանհովանիսյան, Էպիկենտրոն։